Հայաստանի ֆինանսական համակարգի եւ ֆինանսական շրջանառության խնդիրները բավականին ակտիվ լուսաբանվում են մամուլում եւ հերոստատեսությամբ։ Այսօրվա զրույցի թեման, սակայն բավականին սպեցիֆիկ է, մենք զրուցելու ենք ֆինանսական համակարգի իրավական խնդիրների մասին եւ մեր զրուցակիցն է Ամերիա Փակ Բաժնետիրական Ընկերության իրավաբանական խորհրդատվական ծառայությունների ֆինանսական եւ օրեխտային ղորձարկների պրակտիկայի ղեկավար Կարեն Բաբալյանը։ Բարեձեւ եմ բարորոմել։ Բարեձեւ որոնба բալյանտ որոնք են ըստ ձեզ Հայաստանոց ֆինանսական ոլորտի հիմնական խնդիրները։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ցանկանայի բաժանել խնդիրները ֆինանսական ոլորտում առաջացողը երկու կատեգորիայի։ Առաջին կատեգորիան վերաբերում են այն խնդիրները, որոնք մնորոշ են ընդհանուր իրավական համակարգին, հատկապես քաղաքացիական իրավական ոլորտին այո իրավական հարաբերությունների եւ արդեն մյուս կատեգորիան դա հենց ֆինանսական համագարկին բնորոշ սպեցիֆիկ խնդիրներ են ընդհանուր խնդիրների մասին խոսելիս կարանձնացնائے երկու հիմնական խնդիր, որը արգայ է այսօր Հայաստանի Հանրապետության իրավական համագարկում մասնավորապես համագարկի իրական համագարկի այն հատվածում, որը կարգավորում է քաղաքացիական իրավական հարաբերությունները տնտեսական շրջանառությանը։ Գաղնիք չէ, որ ցանկացած իրավական համակարգի հիմնական նպատակը կողմերի տնտեսվարօք սուբյեկտների համար, այնպեսի կանոնների սահմանումն է, որոնք կլինեն թափանցիկ, կանխատեսելի եւ հստակ։ Այս առումով Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսդրությունը ունի հստակ թերություններ մասնավորապես որոշակի իրավահարաբերություններ եւ հատկապես ֆինանսական ոլորտին առնչվող հարաբերություններ կառկա որող իրավական ակտերի մասնավորապես քաղաքացիական օրենսդրքի դրույթները առաջացնում են որոշակի խնդիրներ մեկնաբանման տեսանկյունից եւ այդվում նաեւ հակասական իրավամերջ դրույթներ այսինքն առաջին առաջին կոմպոնենտը որի մասին ցանկանայի խոսել դա կանոնների հստակ սահմանման բացակայությունը առավել ընդհանուր մակարդակով հարաբերությունների կարգավորման։ Որպես օրինակ կարող են նշել մասնավորապես քաղաքացիական օրենսգրքում գույքի ռեժիմի, գույքային իրավունքների ռեժիմի, սեփականության իրավունքի, այլ գույքային իրավունքների, պարտավորական իրավունքների ֆունդամենտալ կոնցեպցիաների անհստակությունը, որը ամբողջ իրավական համակարգի համար ստեղծում է մ바վական լուրջ խնդիրներ եւ հատկապես դառնադարնումը ֆինանսական համակարգի վրա։ Այսինքն ավելի ընդհանրական է ստտնտեսական հարաբերությունների տարբեր առանձնացված չէ։ Առանձնացվածության մասին չենք մենք խոսում, մենք խոսում ենք հիմա ընդհանուր դրույթների մասին քաղաքացիական օրենսգրքի, որոնք կարգավորում են հարաբերությունները քաղաքացական հարաբերությունների բոլոր ոլորտներում, սակայն հատկապես դառնադարնումը ֆինանսական ոլորտի վրա։ Կարող եմ նաեւ մեկ օրինակ ^{*} բերել, հա՞ միշտ նկատի ունեմ, օրինակ, եթե հստակ չէ գույք-գույքային հարաբերություն հասկացությունը, հասկացությունները, այսինքն, եթե մենք քաղաքացիական օրենսգիրքը, որը որպես օրինակ բերեմ, կիրառում այսպիսի արտահայտություն՝ գույք այդ թվում գույքային իրավունքներ, ինչը կոնցեպտուալ առումով սխալ է, եւ դա առաջացնում է խնդիրներ։ Երկրորդ Կարևորագույն համընդհանուր խնդիրը, որ ես զգուշանալի նշել, դա օրենsdրության չտարբերակվածությունն է կամ եթե միջազգային տերմին գիրարենք, չդիֆերենցիացվածությունն է ըստ իրավահարաբերությունների, իրավահարաբերությունների սուբյեկտների, գույքի տեսակների։ Օրինակ կարող եմ վերել սուբյեկտների վրա, հա, օրինակ եթե երկու սուբյեկտ ունեն հավասարաձոր օրտոնտեսական հզորություն, ապա զարգացած իրավական համակարգերը հիմնականում ապահովում են հավասարազոր տնտեսվարող սուբյեկտների համար կատարյալ պայմանագրային հարաբերությունների ազատություն։ Եթե մի կողմը ավելի թույլ է, այդ թույլ կողմի պաշտպանելու համար առաջ է գալիս օրենսդրորեն իմպերատիվ նորմերի միջոցով այդ կողմին պաշտպանելու անհրաժեշտություն։ Այս առումով մեր օրենսդրությունը տարբերակված չէ եւ դա մի կողմից խոչընդոտում է հենց այդ թույլ կողմին պաշտպանելու խմթիրը ոչ թե վերջիրա գործելուն, այլ ոչ կողմից ավելի հզոր տնտեսվարօք սուբյեկտների հարաբերություններում անհարքի, ուրեմն միջամտությունն է օրենսդրական տեղ ունենում պայմանագրային հարաբերություններ։ Իսկ ինչ լուծման ուղիներ կարող չարկեիք կա այսինքն նախտինների համար համապարփակ լուծման ուղիներ։ Համապարփակ լուծումները բնականաբար օրենսդրական բարեփոխումներն են։ Իդեապես ասեմ, որ օրենսդրական բարեփոխումը իհարկե միակ լուծումը չէ, իրականում շատ նույնպես զարգացած իրավական համակարգերում օրենսդրական բացերը լրացնում են դատարանները իրենց ակտիվության միջոցով, ընդունելով եը արտենից ընդունված օրենսդրության միատեսակ կիրառության, միատեսակ մեկնաբանության սկզբունքներ մեր օրենսդրության մեջ այս սկզբունքը նույնպես դերազ է վճռաբեկ դատարանի վրա դրված է օրենքի միատեսակ կիրառությանը ապահովելու գործառույթ, սակայն ըստ իս համակարգը դեռ չի կայացել, այդ թվում նաև նույնպես օրենսդրական խնդիրներ կան, մասնավորապես իմ քարտիկով վճռաբեկ դատարանի տրված է մի փոքր ավելի հայցողական լիազորություններ գործերը անթունելու եւ merջելու վարույթ անթունելու եւ merջելու հարցում քան որը որ անհրաժեշտ էր այդ միատեսակ իրավարության սկզբունքը ապահովելու համար Ա, սակայն եթե անդրադառնալով ընձդական արդեն բਾਰੇ փոխումներին ինչը Հայաստանի Հանրապետության պարագայում շատ ավելի արդյունավետ կլիներ, որովհետև դատական համակարգի միջոցով խնդիրները լուծվում են այնպիսի ծառավոր ավանդույթներ ունեցող երկրներում, ինչպես օրինակ Մեծ Բրիտանիան է, որտեղ 12-րդ որ դարից միաթեսակ իրավարության դատական պրակտիկա կդեպարավորված է, այսպես կոչված նախադեպային իրավունքի դոկտրինի շնորհիվ, Հայաստանի Հանրապետության համար շատ ավելի արդյունավետ կլիներ օրենսդրական լուծումներ տալը։ Այս առումով բնականաբար պետության դերը տեղ նա շատ մեծ է եւ պետության կողմից անհրաժեշտ է ողորմակալ ակտիվություն, սակայն ես <sh rede> չէի այո, չէի հանգեցնի բոլոր խնդիրները պետության пассивությանը, հատկապես զարգացած իրավական համակարգերում, քաղաքացիական հասարակության եւ մասնավորապես տնտեսվարող սուբյեկտների շահեր <sh> ներկայացնող խմբերի դերը շատ մեծ է, լոբինգի դերը շատ մեծ է եւ եթե համակարգում խնդիրներ կան տնտեսվարող սուբյեկտների կողմից ակտիվությունը էական դեր կարող, այսինքն պետք է լինի հանջարկը, որ հանջարկը որպիս... պետք է լինի օրենսդրական <coughs> բարեփոխման, որովհետև դրանից հետո արդեն կարելի լինի խոսալ պետությունը արձագանքում է դրան, այսինքն կատարում է իր հիմնական ֆունկցիան արձագանքում է տնտեսական շրջանառության պահանջին ապահովելու լի և հստակ դաշտ իրավական, թե ոչ Այսինքն ստեղ իմ կարծիքով հստակ պետք է այդ դիակտացիանը առաջանա տമ്പես վարող սուբյեկտների մոտ ինչ որ բան փոխելու այդ առումով։ Կարող եք նշել Ձեր եւ առհասարակ ամերիափակ բաժնի տիրական ընկերության որպես իրավաբանական ծառայություններ մոտոցող ընկերության պրակտիկայում առավել հաճախ հանդիպող խնդիրները, եթե կարելի դեպքեր ասել ավելի սուր խնդիրները, որոնց արժե կանգնում են Ձեր հաճախորդները։ Նշված հարցին պատասխանելու համար կցանկանայի իրական խնդիրները կոնկրետ

այդ 3 <th> <foreign language> <Kidatte> Այսինքն այն գույքը, որը գрав է որպես ծրվել։ Այդ թվում գрав, այդ թվում ձեր կերված գույք տարբեր ձևերով։ Այսինքն դրա բանկային կազմակերպության կամ վարկային կազմակերպության ֆինանսական միջնորդի համար է ական դรามը։ Բայց այդ ոլորտում որոշակի փոփոխություններ եղել են, չէ՞։ Այո, որոշակի փոփոխություններ եղել են, սակայն առ այսօր Հայաստանի Հանրապետության իրավական համակարգը չի ապահովում ֆինանսական միջնորդներին այդ ոլորտում ը գույքի արդյունավետ իրացվելուցան մեխանիզմներով մասնավորապես կստորաбаժանային խնդիրը ծեր ծեր նշված գრავի օրինակի վրա կնշեի որ գრავի իրացման եւ այն դրա մի վերացելու գრავի առարկա դրա մի վերացելու պրոցեսը կարա ձգվի ըստուք մինչեւ տարիներ այսինքն դատական փուլ պետք է անցնել որը կարող է տևել մոտավորապես 1-ից 1.5 տարի հանդիներ կան առաչանան գույքի գնահատման հարցն եւ այլն եւ այլն իսկ դա արդեն դրամական միջոցների կորստն է այո այո այսինքն եթե դրամը չի աշխատում որ բանկը կորցնում է կամ ֆինանսական միջնորդը կորցնում է այդ դրամից պոտենցիալ ստացվելիք եկամուտը Այս առումով երկու խնդիր ես կարողանացնել։ Առաջինը նույնպես քաղաքացիական օրենսգրքի թերությունն է։ 2005-թվի 6 թվականին, եթե չեմ սխալվում, նախատեսված գ라վի այսպես կոչված արտադատական իրացման մեխանիզմ, որը ապահովում էր բանկին դերձեր պահում բանկին կամ այլ վարկատուին դատարան դիմելու ուրեմն պահանջից եւ հնարավորություններ անձեռում այս եպականություն վերցնել գрав դրված գույքը չկատարված պարտավորության դիմացակայն բարեփոխումը ըստ իր երքանի որ նույն նույն, նույն հոդվածը նախատեսեց որ կար, կարելի է վիճարկել այդ արտադատական իրացումը դատական քարքով եւ դա ասացվում է այդ եպականության իրավունքի անցումը գრავառույն։ Եվ նորից նույն երկար փուլ է։ Այո, այո, այս դրանից արդեն, իսկ դա արդեն նորից վերածում է դատական կարգի եւ հոդվածը իր նպատակին չի ծառայում, որովհետեւ այդ մեխանիզմը սկսում է չգործել։ Այսինքն, եթե վարկառուի վիճակի գრავի իրացումը, արդեն նորից անցնում ենք նույն դատական համակարգի միջով։ Այո, այո, ըստ էության, այո այս խնդիրը հենց դա բխում հենց է հենց տվյալական համակարգի ոչ այդքան արդյունավետ լինելուց, մասնավորապես մեր տվյալական համակարգը այնպես է կառուցված, որ երևի դա տարիների խնդիր է այդ ուրեմն լուծումներ տալու այդ այտեղ առաջացածող խնդրերին, եթե կարելի այսպես արտահայտել դատական համակարգը հնարավորություն է տալիս մեղավոր կողմին անհարկի ծգծկել եւ երկարացնել իրավացի կողմի իր իրավունքերին հասնելու հասնելու ղործընթացը, հա եթե կարելի է այսպես արտահայտել։ Օրինակ կարող է այդ մեղավոր կողմը ինչ որ չնչին ֆորմալ հերցուն ձևական գտնել այդ հիմքով մտնել դատարան ըստի այստեղ դատարանի քննությունը անմիջապես ա, բավարարում տալն է ա, իրավացի կողմին Եվ, եւ դրանից հետո միայն քննարկել այդ ձևական պահանջը ըստեյցիան։ Մեր համակարգը ասում է ոչ Իրավացի կողմին ասում է սпасել միջև, միջեւ միջեւ տեսնենք այս հարցը ո՞նց է լուծվում հետո կվորոշվի դուք Ձեր իրավունքներին ուրեմն աս Ձեր իրավունքների ձեզ հատուցում տրվում է թե ոչ սա դատական համակարգում ֆանտինը անջատ առնելու արժիղտերի եւ ապահովագրության արժիղտերի այնեւ որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես զարգացած վճարային արժեթղթերի շրջանառությունը եւ այստեղ ես կարող եմ ասել 100% օրենսդրական խնդիր կա, որովհետեւ քաղաքացիական օրենսգիրքը ապահովում է մինիմալ կարգավորում վճարային վջ, արժեթղթերի շրջանառության համար՝ տալով զուտ այդ արժեթղթերի բնորոշումները, այսինքն ա, չեկերի, մուղակների

աշուկայի մասին օրենսգրքի կարգավորումների միջև որոնք առաջացնում են որոշակի խնդիրներ։ Ապահովագրական ոլորտը 2007 թվականի բարեփոխումներից հետո այստեղ վիճակը բավականին բար ողք է, սակայն մի խնդիր կուզենայի երկու խնդիր կցանկանայի այստեղ առանձնացնել՝ Ղրկածիական օրենսգիրքը չի ապահովում կարգավորման ռեժիմների տարբերակվածություն ըստ տարբեր գույքերի եւ տարբեր ռիսկերի ապահովագրության ինչ է ա, Այսինքն կարող է կարող Այսինքն օրենսդրությունը նախատեսում է միևնույն կարգով որuma գույքի ապահովագրության համար պատասխանատվության ապահովագրության համար։ Այսինքն էլի տարբերակացիան խնդիր է այսինքն մարդու առողջության ապահովագրության համար եւ այլն եւ այլն։ Այսինքն ստեղ քաղաքացիական իրավական իրավունքի մակարդակում ոչ պետական կառկավարման մակարդակում կա չտար չտարբերակվածություն։ Երկրորդ խնդիրը ուրեմն ապավաղագրի վճար, ապավաղագրական հատուցում այդ հիմն ապավաղության համար այդ հիմնարար հիմնար, ուրեմն հարցերի անհստակություն։ Նաեսինքն ցանկացած ապավաղագրական հարաբերություն երկու հիմնական գործողության ենթադրում ապահովադրի կողմից ապահովագրвачари վճարում եւ ապահովորական դեպքի տեղ ունելու դեպքում ապահովագրական հատուցում։ Օրենսդրությունը մասնավորապես չի կարգավորվում թե երբ է ապահովագրողը որոշում կայացնում հատուցում տալու թե մերժելու կամ մերժելու վերաբերել։ Այստեղ նույնպես կանխատեսելիություն չի ապահովում ապահովադրի համար։ Այսինքն դուք ապավավագրել եք գույք, տեղի ունեցել է ապօրինիական դեպք։ ըհը Վնասը յենթակայ է հատուցման։ Դուք չեք կարող համոզված լինել կհատուցի թե ոչ։ Այո, այո, ոչ թե չեք կարող համոզված լինել, այլ քանի որ ժամկետ օրենսդրությամբ որոշակի կամ այդ ժամկետի որոշման կանոններ ֆիքսված չէ, եթե դուք գնում եք դատարան ու պահանջում եք հատուցում, ասենք թե միամիտ անցնելուց հետո ապօրինիական ընկերությունը կարող է ասել, որ ես չեմ մերժé, ես դեռ քննարկում եմ հատուցում տալու։ Դա մերժելու հարց է, իսկ քննարկելը կարող է շատ երկար տևել ու այդ առումով խնդրի առաջանում ապահովադրի համար մեկ այլ խնդիր է նաև այդ պրոցեսում հատուցումը որոշելու կամ հատուցումը մերժելու հատուցում դրամադրելը մերժելու թե բավարելու հարցում այդ պրոցեսում այդ սուբյեկտների ապավավադրին ու ապավավագրողը որոշակի իրավունքներ ունեն, մասնավորապես փորձակհնության, դիմելու եւ այլն, այսական օրենսդրությունը հստակ չի տալիս պատասխանը թե փորձակհնության արդյունքները պարտավորեցնող են, պարտավորեցնող չեն անկախ փորձագետի ներգրավման դեպքում այդ առեшնային փորձակնությունը փոխվում է, թե ոչ։ Այստեղ որոշակիորեն տարբերվում է ապահ համակարգը, որտեղ ամենից շատ ավելի կառնակարված է կենտրոնական բանկի ակտերի եւ ապահովագրողների բյուրոյի իրավական ակտերի շնորհիվ։ Պարոն Բաբալյան, իսկ ա, այս կոնկրետ խնդիրների լուսման համար ծառայություններից օգտվողներին Ինչ ա, ինչ ուղղություններ եք առաջարկում։ Ինչ լուսման ուղիներ եք առաջարկում ավելի ճիշտ։ Ահա, ասեմ, մեր ընկերությունը ապահովում է իրական ծառայությունների կոմպլեքս փաթեթի դրամադրում, այսինքն մենք հաճախորդներին դրամադրում ենք իրական ծառայություններ, իրական խորթ հատվություն, թե այն փ <li> <li>որ որ սantais varogh subyekte mer hajakhortə handisatsogh chi dimel derr voroshek i gorzoghutsyan aynpolum yerforin yerfor tan antatskume aysink gorzar ka antatskume inchpes nayev menk aracharkumeng nayev banakanabar arten lurch khntirneri problemneri het aranchvats hajakhortnerin tsarayutner masnavorapes datakan nerkayutsyun vecheri luzum yev elen sakan amen depku menk mer hajakhortnerin khort teng talis hordorumeng որ եւ ընդհանրապես բոլոր տտեսվարող սուբյեկտներին ես կարող եմ ասել հորդորում եմ իրավանայողությունը դիմել նախքան գործարքի մեջ մտնելը, նախքան որևէ գործողություն ձեռնարկելը, որտեվ դա խնայելու է թե տտեսվարող սուբյեկտի առخرى թե ժամանակա թե եթե կարելի այդպես արտիտվելնի արդյテール էի վերջով որովհետև երբ որ արդեն առաջանում է վեց բանին այտեղ արդեն իհարկե մենք նույնպես արդյունավետ կարող ենք արձագանքել արդեն եթե խնդիրը արդեն առաջացել է սակայն այն դեպքում երբ որ տոնտեսվողը սուբյեկտը մեզ դիմում է նախապես բիզնեսը մեզ նախապես ոչ թե իրավաբերությունների mm -hmm. հա մեջ մտնելը, մենք շատ ավելի արդյունավետ կարող ենք նրա ռիսկերը փակել, նրա իրավական խնդիրները ^{*} վերցնել այնպիսի վիճակի, իրավական դաշտը նրա գործարքին վերաբերող փաստաթղթերը վերցնել այնպիսի վիճակին, որ ապագայում նույնիսկ եթե խնդիրը առաջանա, մյուս կողմի հետ կամ ը պետական կարգավորողի հետ, ապա մաքսիմալ դրական լուծում կստանա այդ հաճախորդը այդ դեպքում։ Իվերջո նաև նվազում է խնդրի առաջացման հավանականությունը։ Այսինքն իրավանանի խնդիրը երկակի է, իրական ռիսկը կանխել է եւ առաջացած իրական ռիսկի հետևանքները հնարավորինս դրական լուծելու։ Մենք երկու ուղությամբ պատրաստ ենք աշխատել մեր հաճախորդների հետ եւ օպովել հավելյալ արժեք բիզնեսի համար։ Շնորհակալություն, պարոն Բաբալյան։ Դուք էլ շնորհակալություն։ Իրկելի հերոստատիտող մեր հաղորդման հյուրներ Ամելիա Փակբաշնի տիրական ընկերության իրավաբանական խորհրդատվական ծառայությունների ֆինանսական եւ առեվտրեյն գործակների պրակտիկայի ղեկավար Կարեն Բաբալյանը։ Շնորհակալություն։